Այդժին հենց նոր ստրիմ էի ուզում սկսեի, ես զգացի, որ կոմպի հետ մի բան են չի, ընդեղ պետք է հիմա թեթև գործեր անեմ, էտի շատ երկար է տևելու, որ դզվի, նենց որ այսօր երևի ստրիմ չի լինի, ցավոք սրտի, ես էլ մեն տնից էլի պետք է դուրս գամ, որ իմաց չկա, էլի կարճ ստրիմ անեմ, փոխարենը խաղարկեմ հենց հիմա ձեր համար 500 ռուբլի, տակը կոմենթ եք գրում, ամենա հետաքրքիր, որ ինձ դուր եկավ, անձամբ մեկին ընտրելու եմ 500 ռուբլի տամ իրան Discord-ով կկապնվեք, Kiwi-ն կտակ կուղարկեմ։ Մենակ Kiwi-ա իմի ջելուց։ Նենց որ ով որ Kiwi չունի, հետո չասեք, բա փողերը սուրա։ Հիմի առանց դա ոչ մի բան չի աշխատում։ Մենակ Kiwi-ով կարամ ուղարկեմ։ Նենց որ կոմենտներ գրեք տակը, լավագույն կոմենտը, որը ինձ դուր եկավ անձամբ, երևի այսօր գիշերը 12-ի 1-ի կողմերը կընտրեմ ինչ-որ մեկին, 500 ռուբլի նվեր կտամ, էդ էլ այսօրվա ստրիմի բացակայության կոմպենսացիան, սենց ասած, այսօր ստրիմ չկա, վաղը կանենք ամեն ինչ, քիչ-քիչ սկսում է հեսա, խաբար ես, որ սկսելա։